Երկին այսօր շարունակում է իր աշխատանքը, այսօր հյուրընկալել ենք Հոյդա բյուրոյի տնտեսական հետազոտությունների գրասենյակի պատասխանատու տնտեսագետ Սուրեն Պարսյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պատերազմից հետո խնդիրները ավելանում են, եթե ոչ կրկնապատկվում, ապա եռապատկվում են, եւ ձեռնարկել է պետք ինչ-որ ճիքեր, որպեսզի տնտեսությունը դուրս գա այդ վիճակից։ Տնտեսությունը գործել է, արել է ամեն ինչ ճակատում, կարող ենք ասել։ Ուզում եմ նշել, որ մենք պատերազմի մոտիկացանք ոչ լավ վիճակում։ Կորոնավիրուսով եւ սխալ տնտեսական քաղաքականության պայմանավորված մենք արդեն իսկ ունենք բավականին վատ սոցիալ-տնտեսական ցուցանիշներ։ Մասնավորապես այս տարվային ամիսների հաշվարկով մենք ունենք 6.7% չափով տնտեսական ակտիվության անկում, այսինքն անկում էր գրանցել արտանանումը, ներկրումը, առևտուրը, ծառայությունների ոլորտը, շինարարության ոլորտը։ Բնականաբար սա լուրջ հետևանքներ էր թողել մեր ազգաբնակության կենսամակարդակի վրա։ Այս տարվա ընթացքում մարդիկ արդեն իսկ ծախսել էին իրենց խնայողությունների մեծ մասը։ Եվ այս պատերազմական գործողությունների ընթացքում մարդիկ բնականաբար ավելի շատ եւ ավելի լուրջ սոցիալական խնդիրներ կունենան, հաշվի առնելով պատերազմի հետագա հետևանքները։ Միանշանակ է, որ պատերազմը բացասական կազդի մեր տնտեսության վրա, եւ մոտակա օրերս կհրապարակվի արդեն հոկտեմբեր ամսվա պաշտոնական վիճակագրությունը, որը կփաստի այդ, եւ այն բոլոր լավատեսական կանխատեսումները, որ տարեվերջին մենք կնվազեցնենք անկման տեմպը, ուղղակի տեղի չի ունենա։ Մենք ունենանք երկնիշի մոտ կամ երկնիշ տնտեսական անկում, որը կլինի բացառիկ վատ ցուցանիշ վերջին 12 տարիների հաշվարկով։ Նման վատ ցուցանիշ ունեցել ենք 2008-2009 թվականների ընթացքում, եւ այս վատ ցուցանիշը նաեւ իր հետևանքներն է թողնելու ոչ միայն այս տարվա վրա, այլ նաեւ հաջորդ տարիների վրա, եւ պետք է նշեմ, որ այս տարով չի ավարտվելու այդ անկումը։ Մենք պետք է հնարավորինս կասեցնենք այդ անկումը, իսկ հաղթահարումը կտևի մի քանի տարի դեռ։ Իսկ պայքարը որտեղից պետք է սկսել։ Միանշանակ է, որ պայքարը պետք է սկսել մեր երկրի սոցիալ-տնտեսական քաղաքական կուրսի փոփոխությամբ եւ կադրերի վերանայմամբ։ Տարիներ շարունակ մենք վարել ենք ծայրահեղ լիբերալ տնտեսական սոցիալական քաղաքականություն, այն է ամեն ինչ տակ մասնավորին, մասնավորը լավ կկառավարի երկիրը, տնտեսությունը։ Բայց հիմա ունենք մի իրավիճակ, որտեղ պետությունը մեծ դերակատարում է ստանձնել, պետք է կարևոր ծախսեր իրականացնի, վերականգնի երկիրը, տնտեսությունը, մարդկանց սոցիալական խնդիրները, լուծի հաշմանդամների հարցերը, մահացածների ընտանիքներին ապահովի սոցիալական աջակցության փաթեթներով եւ այլն։ Այս ամենի համար պետք է մեծ գումարներ։ Այդ գումարները այս պահին չունենք մենք։ Չունենք այն պատճառով, քանի որ նույն այս կառավարությունը որդեգրեց ծայրահեղ լիբերալ հարկային քաղաքականություն, համարտեցեց հարկային համակարգը, հարուստներին, ունևորներին զիջվեց բավականին մեծ հարկեր, տարվա հաշվարկով մոտավորապես 80 միլիոն դոլար, եւ այդ հարկային բեռը նրանք նախատեսում էին հավաքային հասարակությունից, սակայն հասարակության գնահատական մակարդակը ընկավ այս տարի, բայց եւ այդ հարկային մուտքերը եւս կրճատվեցին։ Դրա վառ ապացույցը այս տարվա 9 ամիսների հաշվարկով հարկային մուտքերի նվազումն է մոտ 7%-ով։ Մենք ավելի քիչ հարկեր ենք հավաքագրել այս տարի, քան անցած տարի, բայց ծախսերը կան, ավելին ասեմ, ծախսերը ավելի են մեծանալու հաջորդ ամիսների ընթացքում։ Հիշեցնեմ նաև, որ պատերազմը նաև էժան չակերտավոր հաճույք չէ։ Պատերազմի ժամանակ պետությունը ձեռք է բերում բազմաթիվ ապրանքներ եւ ծառայություններ, ռազմական եւ ոչ ռազմական նպատակներով, եւ այդ ամենի համար վճարում է հիմնականում դոլարով։ Մենք նաև հաջորդ ամիսների ընթացքում կարիք ենք ունենալու մեծ դոլարային պաշարների, որպեսզի կարողանանք վճարել այդ ռազմամթերքի եւ այլ ապրանքների համար նաև։ Իսկ դոլարի այս արժևորումը որտեղի ունենում։ Դոլարի արժևորման վրա ազդել է մի շարք գործոններ՝ տնտեսական իրավիճակը, ներդրումների կրճատումը։ Այս տարի մենք ունեցանք աննախադեպ նաև ներդրումների կրճատում,
մասնավորապես 9 ամիսների հաշվարկով Հայաստանից մոտ 70 միլիոն դոլար ավելի շատ էր գնացել, քան եկել էր որպես ներդրում։ Սա խոսում է այն բանի մասին, որ Հայաստանում ներդրում կատարած ընկերությունները իրենց գումարները ոչ թե վերաներդրել են, այլ ուղղակի տարել են Հայաստանից։ Իրենք չեն վստահել Հայաստանի տնտեսական քաղաքականության, Հայաստանի տնտեսական իրավիճակին և գումարները ուղղակի փախցրել են Հայաստանից։ Մյուս կարևոր գործոնը տրանսֆերտներն է։ Այս տարի մենք ունենք տրանսֆերտների կրճատում, պայմանավորված բնականաբար կորոնավիրուսով։ Արտագնա մեկնողների թիվը կրճատվել է, բացի այդ նաև այնտեղից ոսկերն են կրճատվել։ Եվ այս տարվա դարձյալ 8-ին ամսվա հաշվարկով ունենք 20%-ի չափով տրանսֆերտներ, այսինքն դոլար քիչ է մտնում, դոլար քիչ է փոխանցվում Հայաստան։ Իսկ բանկային համակարգում դա ինչպես է։ Բանկային համակարգը բնականաբար այս ամռան ընթացքում որոշակի ժամանակ ունեցավ, որ այսպես ասած դոլարային բարձիկներ կուտակի։ Ակնհայտ էր, որ այս ամռան ընթացքում բանկերի շատերը փորձեցին իրենց ազատ դրամական միջոցները վերածել դոլարայինի, եւ նրանք եւ կարծում եմ նաեւ հավաքածները նույնպես կարծես թե այո, եւ կառավարությունը նախապատրաստում էին, որ տարեվերջին որ ունենալու ենք նման բան, անկախ ամեն ինչից պատերազմ կլիներ կամ չեր լինի, եւ հիմա այս պատերազմական գործողությունները լրացիչ դոլարի նկատմամբ պահանջարկ ստեղծեց, դարձյալ կրկնեմ, որ պետք է վճարենք այդ ամենի համար դոլարով, և դոլարի պահանջարկ է զգացվելու շուկայում։ Բայց դեր մեր դրամը արժե զրկվում է այդ ամենի հետ մեկտեղ։ Արժե զրկվում այն պատճառով, որտեղ դոլար է առնում, այսինքն նույն պետությունը դոլար է առնում շուկայից, որ վճարի այս կամ այն ապրանքի համար, որը ձեռք է բերել ռազմական նպատակով։ Եվ այս սրան գումարվում են նաև սպեկուլյացիան, որովհետև մարդիկ հիմա դոլարը գնում են որպես թանկացող ապրանք, հետագայում վերավաճառելու նպատակով։ Սա իր ձնագնդի էֆեկտն է թողում, և գնալով ավելի է դրա մարժը զրկվում։ Միանշանակ է, որ կենտրոնական բանկը կփորձի դոլարային ներարկումներ անել տնտեսության մեջ, որպեսզի կանխի այդ կտրուկ արժե զրկումը։ Այո, այսօր կարծես թե հայտարարություններ եղավ, սակայն չեմ կարծում, որ դա մեծ էֆեկտ կունենա, դա ուղղակի կմեղմի բարձացումը, սրընթաց չի բարձրանա։ Նաև մտահոգիչ է, որ այս ուղղությամբ մենք ախսելու ենք մեր արտաժութային պաշարները, և այդ պաշարները բնականաբար անվերջ չեն, մենք պետք է ճիշտ տնորինենք և ըստ նպատակային օգտագործենք։ Ցավով պետք է արձանագրեմ, որ մենք չունենք այս պահին դոլարային ներարկումների այլընտրանքային աղբյուրներ, այլ կերպ ասած չունենք պայմանագրեր, որ դրսից վարկ ենք ստանալու, դոլար ենք ստանալու այս կամ այն ծրագրի շրջանակներում, որ կարողանանք ենթադրենք այս հնարավոր բարձրացումը կանխել կամ փորձենք տնտեսությունը ավելի մեղմ ուղով տանել։ Մի երկիր, որի հարկային եկամուտները նվազում է, արտաքին պարտքը աճում է, այդ երկրին վարկ չեն տալիս կամ ավելի դժվարությամբ են տալիս, այլ կերպ ասած վարկունակությունը ցածրանում է, և նույն բանկերը, միջազգային կազմակերպությունը, երկրները վերապահումով են նման երկրների հետ վարկային հարաբերությունների մեջ մտնում։ Այս խնդիրները մեկ օրում չեն առաջացել, սրանք սխալ ֆինանսական քաղաքականության արդյունք են, որը ճգնաժամի ժամանակ ավելի ցայտուն է երևում։ Մենք պետք է օր առաջ վերանայենք մեր սոցիալ, տնտեսական և ֆինանսական քաղաքականությունը և կադրերին, որոնք ձախողել են այս ոլորտը ամբողջությամբ, որոնք շարունակել են վերջին տարիների իրենց ծայրահեղ նեոլիբերալ տնտեսական կուրսը, և ամենակարևորը, որ նրանք պատասխանատվությունից խուսափել են, նույնիսկ կորոնավիրուսի ճգնաժամի ժամանակ։ Հիշեցնեմ, որ նույն այս կառավարությունը կորոնավիրուսի տնտեսական հետևանքները մեղմացնելու կամ վերացնելու նպատակով շուրջ 320 միլիոն դոլարի փաթեթներ առաջարկեց տնտեսությանը և ազգաբնակությանը, այդ 320 միլիոն դոլարը ուղղակի փոշիացվեց, ծախսվեց գումարները, սակայն դրա տնտեսական, սոցիալական ազդեցությունը բավականին ցածր էին, քանի որ ոչ հասարակական են, ոչ հասարակական են և անարդյունավետ։ Մենք ուղղակի գումարները աջուձախ ցպնեցինք, և հիմա այդ գումարների կարիք ունենք, դա մեր սևորվա
գումարն էր, որ այս կառավարությունը ծախսեց իր պոպուլիստական հայտարարությունների եւ նպատակների համար։ Ուղղակի հանրության դժգոհությունը, հանրության այսպես ասած սպասումները բավարարելու, ինչպես նաեւ իրենց սխալ հայտարարությունները փակելու նպատակով այդ գումարները ծախսվեցին։ Դրա վառ օրինակը կոմունալներն էր, երբ որ նույն վարչապետը հայտարարեց, որ կոմունալները կարող եք չվճարել, չեն անջատի, հետո հասկացան, որ նման բան չի կարող տեղ ունենալ եւ ստիպված էին աջակցության փաթեթ մտածել բոլոր մարդկանց համար եւ ստացվեց մի իրավիճակ, որ հասարակության 90%-ը օգտվեց այդ փաթեթիներից, որոնք կարիք չունեին նույնիսկ, բայց քանի որ նման կիքս էր եղել, որոշեցին միլիարդավոր դրամներ ուղղակի ծախսել այս քաղաքական նպատակը սպասարկելու համար։ Պարոն Պարսյան, նկատում ենք նաև հրաժարականների շարքը, որոնք ընթանում են։ Արդյոք դա տնտեսությունը խարխրելու եւս մեկ վիճակ չէ, քանի որ անընդհատ նոր մարդիկ են գալիս, հետո ժամանակ է պետք, որպեսզի նրանք ճանոթանան իրավիճակին, հետո որոշ ժամանակ հետո նորից նորն է գալիս։ Ինչ է սա։ Ես հիշեցնեմ վարչապետ Նիկոլ Փաշինյանի անցած տարվա հայտարարությունը, ըստ որի այս տնտեսական ակտիվությունը, որը արձանագրվել էր անցած տարի, տեղի ունեցել ի հեճուկս կառավարության եւ նախարարների։ Նրանք այս տնտեսական պրոցեսներին ուղակի անմասն են մնացել։ Նրանք որևէ գործունեություն, որևէ պատասխանատվություն չեն վերցրել իրենց վրա։ Ամիսներ, օրեր, շաբաթներ շարունակ տնտեսական բլոկի ներկայացուցիչները ընդհանրապես որևէ խնդրի չեն արձագանքել։ Նույնիսկ պատերազմի ամենադժվար օրերի ժամանակ, երբ որ խիստ կարիք կար տնտեսական գործիքների պետական միջամտության կարգավորման, դարձյալ տնտեսական բլոկի ներկայացուցիչները ուղակի անգործության էին մատնված։ Իրենք վայելեցին 2.5 տարի իրենց բարձր պաշտոններն ու աշխատավարձերը, առանց որևէ արդյունք թողելու։ Տնտեսական բլոկի ներկայացուցիչները լավ կլինի մի հատ գնալուց առաջ նշեն, ինչ են արել իրենք այս 2.5 տարվա ընթացքում, ինչ օգուտ են տվել մեր տնտեսությանը։ Այն չակերտավոր բարեփոխումները, որ արեցին համահարթեցում, պարտադիր կուտակայինի ամբողջությամբ ներդնում եւ այլ գույքահարկի բարձրացում եւ այլն, դրանց պատասխանատուներին չես կարող գտնել հիմա։ Ոչ մեկ չի փորձի դրա համար պատասխանատվություն ստանձնել։ Չի ասի, օրինակ ես դա հեղինակել էի, հիմա տեսնում եմ, որ ձախողվել է այդ ծրագրերը, այդ մոտեցումները, ես իմ պատասխանատվությունը ստանձնում եմ, եկեք տեսնենք ինչ ենք անում, վերանայենք այդ մոդելը, հարկային քաղաքականություն եւ այլ, չկա նման մարդ։ Չկա մարդ, որը կստանձնի 2.5 տարիների տնտեսական քաղաքականության պատասխանատվությունը։ Սա ամենավատն է, որը կարող ենք արձանագրել։ Այս մոտեցումը մեր ամբողջ 30 տարիների տնտեսական քաղաքականության բաղադրիչ է դարձել, որ մշտապես մեղավոր են առաջին դեմքերը, չգիտեմ վարչապետ լինի, նախագահ լինի, իսկ ոլորտային մասնագետները չակերտավոր, իրենք միշտ ստվերում են մնում եւ երբ որ կառավարությունը փոխվում է, նույնիսկ իշխանություն է փոխվում, նրանք կարողանում են նաեւ այդտեղ էլ իրենց տեղը գտնել։ Հուսով եմ կգա մի պահ, որ այս վերջի 30 տարիների ընթացքում տնտեսական զախողումների համար մարդիկ պատասխանատվություն կկրեն։ Պատասխանատվություն կկրեն այն վարկային փաթեթների համար, որոնք բերեցին եւ փաթաթեցին մեր երկրի վրա։ Դրա վառ օրինակը Հյուսիս Հարավն է, որ 300 միլիոն դոլար արդեն պարկ ենք վերցրել այդ ծրագրի համար, բայց այդ ծրագիրը ավարտված չէ, դեռ ավելի մենք դուժեր ենք վճարում այդ ծրագրի համար։ Այս ամենի համար նաեւ այսպես ասած մասնագետ կառավարիչներն են պատասխանատվություն կրելու։ Կարծում կգա նաև դրա գնահատելու ժամանակը։ Մի կողմ թողնելով քաղաքական գործոնները, քաղաքական երևույթները զուտ մասնագիտական առումով, դուք ձեր որոշումներով ծնկի եք բերել Հայաստանի տնտեսությունը, Հայաստանի սոցիալական միջավայրը եւ պետք է պատասխանատվություն կրեք այս ամենի համար։ Շնորհակալություն, պարոն Պարսյան։ Հոյդա բյուրոյի տնտեսական հետազոտությունների գրասենյակի պատասխանատու տնտեսագետ Սուրեն Պարսյանն էր երկիրն այսօրի հյուրը։